Բարև ճակերտներում այսօր Ռուդոլֆ Խարազյանն է։ Ռուդոլֆ Խարազյան, բալետի արտիստ, պարուսույց, նկարիչ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ։ Եղել է Երևանի Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի թատրոնի առաջատար մենապարողը, Հայաստանի կամերային բալետի գեղարվեստական ղեկավարը։ 1999 թվականին Վաշինգտոնում հիմնել է Արքա բալետը, դասավանդել է American Ballet Theatre-ին, Վաշինգտոն բալետին, Թուլսա բալետին, Բրազիլիայի երիտասարդական բալետային խմբին, Դեբրա Քոքեր պարային խմբին, Հյուսիսային Կարոլինայի արվեստի դպրոցում, Վաշինգտոն Բալետի ակադեմիայում 2009-ից 2014 թվականներին եղել է Հայաստանի օպերայի եւ բալետի ազգային թատրոնի գլխավոր բալետմայստեր։ Շուրջ 100 աշխատանքների հեղինակ է, որոնք տարածվում են ավանգարդ էքսպերիմենտալից մինչև դասական։ Բացի Փարիզ զբաղվում է նաև նկարչությամբ, անհատական ցուցահանդեսներ է ունեցել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Կանադայում, Իտալիայում, Ռուսաստանում, Եգիպտոսում։ Ինչպես սկսվեց օրը։ Սովորական առաուտ ժամը 8-ը չկար արթնացա, միտքս շատ արագ միացավ ու սկսեցի անցած օրը այնպես քննարկել, երբ որ առավոտյան արթնանում եմ, շատ ավելի պարզ երևում է, թե ինչ օր եմ ապրել դրա առաջի օրը, եւ կամ ճղայնանում եմ, կամ հանդարտ ունեմ, կամ օրվա իմ, ասենք, անելիքներն եմ պատրաստում, բայց շատ էմոցիոնալ։ Այդպես մի քիչ շատ բուրն է, էմոցիոնալ է այսօր։ Իսկ կա մի գիրք, որը պետք է անպայման մարդ կարդացած լինի։ Կարծում եմ ամեն տարիք իր գիրք ունի։ Հիմա կարծում եմ, ասենք, Կվանտային աղոթք։ Ինչ բան է դա։ Կվանտային այդ հասկացողությունն է գլոբալ, ու ինչպես միանալ տիեզերական այս գաղափարներին, լույսին, ու ինչ-որ տեխնիկա է, որին, ասենք, պետք է տիրապետես, բանանես, փորձես։ Այն գաղափարներն է, որը հավերժական գաղափարներ են, այսինքն եռանկյունի են գագաթի գաղափարները, որ քեզ միացնում են տիեզերքի հետ։ Բալետային արվեստ է, այսպես ասած, ինքը բան չի, հոգեբանական ինչ-որ բացատրություններ պետք է ճու, ինքը դատերական ֆորմա չի, ինքը ոչ էլ երաշտական, մակուր երաշտական ֆորմա է, ինքը առանձին իր ինչ-որ հատկություններ ունի, որը մարդին չի մարա ստեղծված ուտելու, թե ուտում է, որ ինչ-որ մի բան ստեղծագործի։ Այդ ստեղծագործությունը այն, որ մարդուն կապում է տիեզերքի հետ, հավերժության հետ, այտենց ասեմ, այ հենց դա բալետն է, հենց բալետի լեզվով կարելի խոսել դրա մասին։ Հայի ձեր բնութագիրը ինչպիսին է։ Ինձ համար հայը միաց շատ կարևոր, միաց շատ հետարքիր բան ունի, առանձնահատկություն ունի, եւ հային ես ճանաչեցի ավելի շատ, երբ որ դրսում էի ապրում։ Այսինքն շատ ազգերի հետ աշխատել եմ, ամեն ազգի հետ, անգամ եմ ասում, թուրք շատ հետարքիր ուսանող ունեի, եւ հիմա էլ ես մի 10 օր առաջ գնացել էի դասեր տալու Ամերիկայում, բան ունեինք, reunion ունեինք, նորից հավաքվել էինք, այնպես այնտեղից շատ լավ է երևում Հայաստանը, հայը ով է, ինչ կարող է, ինչ պոտենցիալ ունի հայը, այն մարդն է, որ ասենք ես 2 ամիս Վիետնամում էի, եւ վիետնամական երաշխիքը սկսեցի սիրել, ի որտեղից, ինչի համար այդ բարձր տոների մեջ իրենց խոսալ այդ նրբությունը, հետո հասկացա, որ հայը այս են աշխարհի կենտրոնում գտնվող մի բանն է, ձևն է, մարդկության, որը կապող է եւ եվրոպական մտածելակերպը, փիլիսոփական էս մութ ու ասենք բաների այդ իրենց եղանակային առիթով, առումով փակվող, ավելի շատ աշխատող, եւ հայ այն մյուսն է, որը կարող է արևելքը ու ավելի հեռուն կապի իրար, այսինքն ինքը հնարավորություն ունի եւ նա զգա, եւ նա զգա, բայց հային պետք է աշխատացնել։ Հայը ոնց որ բոլոր մյուս ազգերը, ինքը
մարմինը միշտ բան է, ծույլ է, ինքը չի ուզում, իրան պետք է բաների մեջ դնես ու ինքը իրը 100% է, երբ որ տանիս է, 100% ամեն օր աշխատում է, այսինքն ամեն օր կարող է այդ աշխատներով բարձրանա, նոր ինքը հասնում է այն գիտակցության, որ ինքը կարող է, ոչ թե ինքը գիտի մենակ, որտեղ այստեղ բոլորը գիտեն, ամեն ինչ գիտեն, հայերը ամեն ու այնքան ինքնավստահ ամեն ինչ, բայց կարևորը գիտենալ չի կարողանալն, փիլիսոփայություն կարողանալու մեջ է ու հայերը շատերը չգիտեն է դրա մասին։ Որ ֆիլմն եք շատ սիրում? Ֆիլմերից մի ֆիլմ կար, որ ինձ, որ երիտասարդ էի, բան արեց, հասկացրեց, որ ոնց որ թե ես հիշեցի ապագան, սենց բանն էր Բերգմանի, ոնց էր Զիմլինիչն է, Պալյանն է, Մորու բացատը, Մորու բացատը, մի հատ բան էր, ցնցող ինչ-որ ֆիլմ էր, ին մեջ ոնց որ թե ինչ-որ գաղտնիքներ կային, բայց ես չէի հասկանում, ով իմ ինչ եմ, հանկարծ բում, ասեց, սա է քո ճանապարհը։ Եղել եք արևմտյան Հայաստանում? Շատ ծանր հարց է, շատ ծանր հարց է ինձ համար, չեմ եղել, այ հիմա այս ամսի 23-ին կինս մեկնում է արևմտյան, չէ ցավ ունեմ, ինչ-որ շատ պրոբլեմ ունեմ ես գնալու, տեսնելու են ինչ-որ անձնական բան էլ կա, թե չէ, որ այն ինչ-որ մերը չի հիմա, մերը չի, դա եկել են այնտեղ, այդ թուրքերը ապրում են, քրդերը ապրում են, մենք բանա, երազային ինչ-որ բանի մեջ ենք, ասեն, սա մերն է, դա մերը չի, այ Ղարաբաղը մերն է, բան ունեմ, չէ, չեմ ուզում գնամ ու նորից ինչ-որ ցավա, որ սա, բայց մերն է եղել, մենք այս ուր ենք մենք, որտեղ շատ հատուկ վերաբերմունք ունեմ մեր անցյալի ու մեր բանի ապագայի համար։ Կա Երևանում մի հատված, որը շատ թանկագին է ձեզ համար։ Երևան միշտ էլ բանը թանկագին է ինձ համար, հա, կոնկրետ տեղ չի դա, Երևանը, օրինակ ես որ դպրոցում սովորում էի, արվեստում ուսումնանում, տեսնում էի Հրաչյա Ներսյանը գալում է, իր շունչը կար քաղաքում, հիմա չեմ ափսոսում, որ այդ տեղերը չկան, բայց ես կարամ զգամ, որ իր շունչը դեռ կա և զգում եմ մեր ժամանակ, երբ որ առավոտյան կողմն է, երբ որ մարդ չկա, երբ որ ասենք իմ երիտասարդության ժամանակ, բան, երբ որ այստեղի առավոտը վերադառնում ենք տուն, ասենք մի քիչ գինովցած, մի քիչ տղեկի հետ նստած, վիճած, արվեստանոցներում ես, որ ուղղությունն ա մեզ պետք, ինչ ա պետք, դրանից հետո երբ որ գալիս է քաղաքը հանդարտ էր, այդ բանը ինձ համար։ Կա աշխարհում մի քաղաք, որտեղ կապրեիք? Բանը, այնտեղ որտեղ ապրում եմ, Վաշինգտոնում եմ ապրել 20-ից ավելի տարի, Մոնրեալում եմ ապրել մի 3-4 տարի, Լենինգրադում եմ ապրել, ավարտել եմ, Մոսկվայում եմ ապրել, որտեղ այնտեղ համասանն եմ ավարտել, գիտիսը, ու դա Երևան է, այսինքն այդ քաղաքները
ընդե որտեղ ապրում ես, ընդե որտեղ դրսևորվում ա քո ոգին, քո շրջապատը կամ ասկամած, այդ քոննա դառնում, այդ քոննա, ասենք իմ Վաշինգտոնի տունը հիմա այդ մեր տուննա։ Ու շատ կուզեի այդ տունը հիմա այստեղ լներ, որտեղ ես հիմա Երևանում եմ ապրում ու Երևանը շատ եմ սիրում։ Ինչ խմիչք եք նախընտրում։ Քաշածուղի, լավ։ Ա թթի լինի կամ հոնի լինի, լավն է, տնական քաշածուղ։ Ասեմ, միշտ որ գալիս էի Հայաստան, այդ տարիներին, որ այնտեղ ապրում էի, գալիս էի Հայաստան, ու Հայաստանից ինչ պետք է տանես, տենց մի 10 շիշ խմիչքի տանում, տենց խմիչքներ։ Մեր մոտ ուրբաթորերը հավաքույտ էր լինում մեր տանը, և միշտ ամեն մեկին մի քիչ լցնում էի, ասում էի, դե հիմա հասկացեք, թե Հայաստանը ինչ բան է։ Ասում էի, ամեն կաթիլի մեջ մեր պատմությունը կա, ամեն կաթիլի մեջ կարաս հայի ոգին զգաս, բայց սա ոչ թե խմես, որ հարբես կամ չգիտեմ, խմես, որ հասկանաս, թե մենք որտեղից ենք գալի, ինչ ակունքներ ունենք, ինչ հզորություն կա սրա մեջ։ Ու ինչ արձագանք։ Արձագանք հրաշքի։ Պատկերացնում, մենք հասկանում ենք այո ձեր ակունքները։ Մեծամասնությունը բաներ էինք, երիտասարդ, ծաղնեց, տաքարյուն, որտեղ դասերի ընթացքում ես ամբողջ ես փիլիսոփայությունն էի բացատրում, թե ձեռքերի դիրքեր ինչա նշանակում, վերևից ներքև, որը դրականը, որը բացական, այս բաների մեջ հանկարծ իրանց այս հայկական խմիչքը ողին լցնում էի ու ասում էի, կումկում, բան չկա, խմեն, ասում են, հիմա հասկացա։ Ու բաներ, ռիտուալի նման այդպես շարունակվում էր, մյուս օրը որ գնում էինք շատ խիստ, կանգնեցինք 5-րդ դիրք, սեսա։ Հետաքրքիր էր, անսպասելի համենայն դեպս ինձ համար։ Որ նկարչի արվեստն է գնահատում, տպավորված եք։ 20-րդ դարը ինձ համար հրաշք դարա բանի, այն ժամանակ, երբ որ երբ ավելի շուտ, այն ժամանակ, երբ ֆոտոկամերան ստեղծվեց ու ինքը ազատեց նկարիչին այդ բնությունը ճիշտ իր ճաշկերի, այդ ժամանակվանից սկսեց մի հատ հեղափոխություն նկարչության մեջ, գաղափարի մեջ, ու ասենք այդտեղից սկսված Կանդինսկի, Մալևիչ, չգիտեմ, Արշալ Գորկես, վերջերս իր կերպարն էլ Մադրիդի պեմի վրա, Արշալ Գորկի, Պիկասո, Բրակ, շատ տարված էի Դալիով, հետո այդքան չէ, բայց երբ որ նայում ես ու տեսնում ես, թե որտեվ ես ինքսել եմ նկարիչ, չգիտեմ գիտեք թե չէ, նայում ես այդ գիծը ապրած, ինչքան ապրած է, որ այդ գիծը քաշվի, որ այս գույնը, այն մյուս գույնը, որ այդ մաքրելը, հետո այդ տակի, այդ բան ասած, այդ լեյերները, որ իրար վրա գալիս են, թե ինչքան ապրած է, ու հետո որ ինքս նկարում էի ու զգում էի, որ վերևից քեզ թելադրում են, չէ, դու քո ուզածով չես կարա, սա սենց է։ Թատերական ներկայացումներ գնում եք։ Վաշինգտոնում մի 2-3 տարի առաջ գնացի, երկու ներկայացում իրար հետևից նայեցի, Ռոմեո ու Ջուլիետ ժամանակակից և Համլետ նայեցի, դե նրև ուրիշ մակարդակը, լուծումները տարբեր են, այսինքն, չգիտեմ, այդ իմ ասած 100% անոց այդ տրվելը, երբ որ 100% ամեն ինչ անում ես, հետո բեմի վրա սկսվում է մի հատ ուրիշ առեղծվածային, ինչ-որ մի հատ ֆանտաստիկ մթնոլորտ է ստեղծում, այ հենց դա է արվեստը, այ այդտեղից սկսվում է արվեստը, ոչ թե ասում ես, անում է, ասում է, չէ, բոլորը իրանց տեղում են, բոլորը միանում են այս խաղի մեջ ու մեկ էլ տեսնում ես, սկսվեց իսկապես արվեստը։ Ու այդ երկու ներկայացումների մեջ էլ զգացի, թե պրոֆեսիոնալ մակարդակը, պրոֆեսիոնալիզմը ինչքան
կարևոր է, որ սկսվի այդ երկրորդ, երրորդ ատմոսֆերները, երրորդ շերտերը, ու ես միշտ սպասում եմ ու Հայաստանում էլ եմ ուզում եմ, որ մեր կարողությունները, դրա համար եմ ասում հայ տեսակը, դա մեր կարողությունները շատ մեծ են ու մենք պետք է ձգտենք սրան, մենք պետք է կարողանանք այս թատրոնը ստեղծել։ Կոչումներին ինչպես եք վերաբերվում, պարգևներին։ Նրանց տարբեր մշակութային դաշտերում եղած և գործած մարդ եք, էլի։ Առավել ևս նույն խորհրդային շրջանում լինել վաստակավոր արտիստ, դա ինչ-որ մի կարևոր փուլ է մարդու համար, հետո նա հայտնվում է լրիվ ուրիշ տեղ, ուրիշ հարաբերությունների և ուրիշ մոտեցումների մեջ։ Ճիշտ է։ Ուրեմն ասեմ, սովետականության ընթացքում բանա, մի քիչ այդ ինտրիգաները, բաները, ոնց այս սրան կոչում տվեցին, սրան չտվեցին, ես նեղացա, վաղ ասում են, որ դու պետք է լինես, թերթում պետք է գրվի, հետո տեսնում ես, դու չկաս, ժողով են անում, այս բաները հիշում եմ, բայց դրանք կողքի ինչ-որ բաներ էին։ Կարևոր ինձ համար մի հատ մոմենտ կար, որ ես ոնցով թե վերևից պրոգրամված էի, այս բաները իմ վրա ազդում էին, բայց կարևորը գալիս էր տանից ու սկսում էի աշխատել, ուշ աշխատել, ու հետո կողքից նայած, բայց ինչ է եղել, ինչ է ստենց, բայց ինձանից չէր կախված, ես աշխատում էի, հիմա ինձ կտան կոչում, չէին տա կոչում, ու տենց շատ, այն մեդալներ ունեմ, Մոնղոլիայում եմ ստացել, Վիետնամում եմ մեդալ ստացել, սովետականության բանի այդ լավ աշխատելու համար մեդալ եմ ստացել, ինչ-որ պատվող գրեր էի ստանում, լավ էլ է, բայց որ գնացի դուրս, այնտեղ սիստեմը մի քիչ տարբեր էր, ասենք ես ուզում էի մասնակցել մրցույթների, խորեոգրաֆների մրցույթների և շատ պարզ է, այնտեղ DVD-ն սարքում ես, ուղարկում ես առանց քո անունի, գնա, այնտեղ նայում են, իրենք նայում են արդեն խորեոգրաֆային, ոչ թե անունին է, ով ահում ընկերնահում բարեկաննա, որ դրանց է գալի, գնում են առաջի մրցանակ, երկրորդ մրցանակ ուրախանում ես, և դրա հետև ասենք գումար կա, որ գումարը տալիս են այսքան, ուրեմն արդեն ինչ-որ բան կա, նշանակություն ունի։ Հեղափոխությունների կողմնակից եք։ Եթե պետք է, անպայման, որտեվ ես ինձ որ հրավիրեցին այստեղ Հայաստան ղեկավարելու Հայկական ազգային բալետը, դե 3 տարի աշխատեցի բավականին, մոտ մի 20-25 նոր վերնագիր բերեցի նոր բալետների, բայց չի շարժվում, չի ուզում, այսինքն այն ինչ-որ այնտեղ արդեն մշակված դրված է, դրսում կոնկրետ Ամերիկայում, Եվրոպայում, որ այ 5 ժամ պետք է աշխատես, 6 ժամից հետո նոր մարմինդ հիշողության մեջ պահում է, որ դու այս շարժումը այսպես պետք է կատարես, որտեղ այդպես կատարելուց է, որ ինքը սկսում արտադրել այն զգացմունքը, որը հանդիսատեսը կհասկանա, որ դու լրիվ ուրիշ աշխարհից ես գալի։ Այստեղ չէր ստացվում, անընդհատ ես ուզում եմ, որ մեր, ասենք, բալետային տրուպան ավելի երկար աշխատի, ոչ թե որտեվ ես բան եմ, դաժան եմ, չէ, իրենք միանգամից ինձ ասում է, դու շատ դաժան մարդ ես, ասում եմ, չէ, ես բոլորը շատ եմ սիրում, բայց ես իմ ազգը, իմ երկիրը ավելի եմ գնահատում, ու հարցը դրեցի, որ մի 4 հոգու պետք է հեռացնել թատրոնից, որտև թատրոնն է այնտեղը չի, որ փողոցի հարաբերությունները, փողոցի արժեքները գան բեմ, այստեղ լրիվ մարզված մարդիկ պետք է լինեն, որոնք կարողանան այդ ատմոսֆերը ստեղծեն, որ մի քիչ առաջ բացատրում էի 100%-ի, ու երևում է երկիրը չգնաց դրան, որտեղ ինձ համար իմ գաղափարին օպերան մի
հենց Երևանի կենտրոնում է ու օպերայից արձակված այդ վիբրացիան, այդ էներգետիկան պետք է մաքրեր, ասինքն ինքը պետք է դիսցիպլին տներ, ինքը պետք է ուղղություններ տներ, որ Հայաստանում այս է պետք, որ մեզ արդեն 2000 տարի է պակասում է, որտեղ որ նայում ես Հայաստանին, մենք չենք շինը, մենք հպարտանում ենք, որ հայերը հայծակումով թակավորներ կային, ում էին պետք իրենք, Հայաստանը ով է զարգացնում, ով է սարքում, դրանց է պետք ասել, որ շատ շնորհակալ ենք ու եկեք արեք, այդ իմաստով, եթե հեղափոխություն պետք է, կգնանք, 4 հոգի է պետք հանել, պետք է հանել, որտեվ ես հասկանում եմ, որ ընտանիքներ պետք է տուժեին, 4 հոգին պետք է դուրս գային, երեխան է, բայց բա երկիր է, բա այսօր ենք մենք, որտեղ ենք այսօր, բա ոնց պետք Հայաստանը տանենք քարտեզի վրա աշխարհի, որ ասենք բա այս Հայաստանը, այս հրանով մենք, իհարկե 4 հոգի, 10 հոգի, այն գիտեք շախմատի խաղի մեջ, որ անգամ թակուն կարելի է ժերթվատալ, որ հաղթել, հանուն գաղափարի, հանուն գաղափարի իհարկե, Իսկ այս գաղափարական դաշտում լայն իմաստով կա մի մարդ, որի գործունեությունը ձեզ համար ուսանելի է։ Գաղափարական դաշտում կրթական, քաղաքակրթական լայն։ Ես միշտ նայել եմ, ասենք պատմության մեջ ես հիացել եմ, ասենք Արամով, որը մեր թվարկությունից 1700 թվականներ կամ 1800, որը կարողացավ միացնի Հայաստան, միացալ Հայաստան Տիգրանով, ասենք Բիսմարկով, որը Գերմանիան, այս մարդկանցով, որոնք պետական բանն էին, մտածելակերպ ունեին ու կգնային առաջ ու երկիրը կդնեին, ու այն ինչ որ իրենք արել են, ու իրենց երկրները այսօր հզոր ու ամեն ինչով, մշակույթով, ամեն ինչով, ու մենք այսօր ինչ-որ մի տեղ տեղի տվեցինք ու չենք կարողան դուրս գանք այս բանից, այս ինձ շատ է ցավացնում։ Ինչ է պակասում Հայաստանին։ Հայաստանին նորից ես ուզում եմ վերադառնամ թատրոնին, օպերային բալետի թատրոնին, որտեղ օպերայի բալետի թատրոնը սա մի հատ նորից դրոշն է Հայաստանին։ Ինչ է պակասում մեզ, երբ որ մենք այդ դրոշ առած գնում ենք, քանի տարիներ է ես անդադար ասում եմ, մեզ գեղարվեստական ղեկավարություն է պետք, թատրոնը գեղարվեստական ուղղվածություն պետք ունենա, պետք է իմանա, թե ուր է գնում, ո՞նց է գնում ու որն են մեթոդները հասնելու դրան, որ զորքն էլ հետևից գնա կամ համապատասխան զորք պատրաստվի, չէ՞, իմանանք ուր են գնում, ուր են գնում, հա, հիմա այսօր մարդ է եկել նորից, ես շատ եմ հարգում, իմ ընկերներն են, կոլեգաներն են, մարդ են բերել հայաստանական ղեկավար, որը ասում է չգիտեմ, դե վաղը կմտածենք ոնց, 100 տարի է, բա մենք հլը չենք մտածել, թե ուր ենք գնում, բա վաղը նորից ռուսական պատուհանից պետք նայենք աշխարհին, թե մենք մեր պատուհանը նորից առիթ ունեցանք, անկախ լինենք, բա անկախ չմտածենք, բա վերևից չտեսնենք, էս որ երկրի օրինակը կարող ենք տեսնել, որ ինչ ենք ամեն ինչի ուզում ռուսական, ռուսականը հրաշալի է, ռուսական բալետը շատ բարձր, բայց դա պատմանը, մեզ համար կոպիայի կոպիա, այսինքն մենք չենք կարող իմանալ, թե Grand Opera-ում, Ֆրանսիայում ինչ է կատարվում, New York City Ballet-ում, ABT-ում, San Francisco-ը, սրանք այն բան, ոնց են ասում, key կարևոր բանալիներն են, որոնք պետք է հասկանա սրանք ստրատեգիան ինչ է, այսօր սրանք են միտքը, ուղղվածությունը, իսկ մեծ թատրոնը, Մարինսկի թատրոնը դրանք կրկնում են, նրանք շատ հմուտ ձևով կարողանում են այն ինչ որ 70 տարվա մեջ իրենք կորցրեցին սովետական պերիոդում, որ մի ճյուղը զարգացավ բալետայինը, դրամ բալետը, հիմա կարողանում են հետ բերեն ու իրանց պլանկան շատ բարձր է, հիմա ես վերջերս մի բալետ դիմադրեցի,
զույգ կարեկակներ էստ նարեկացում ու պլանկան շատ բարձացրեցի, այսինքն այս ներկայացումով մենք կարանք տուրցկանք ասենք, այս էլ մենք ենք, այս էլ մեր ոգինը, այսինքն ինչ արեցի, խրոնոլոգիա չդրեցի, այլ հավերժության մեջ հայերը ինչով կարող են մասնակցեն մեր արժեք, այս համամարտկային արժեքների մեջ, նարեկացի, Արշիլ Գորկի, Թորոս Ռոսլին, Մաշտոցի շարական, նարեկացու տաղեր, Բաբաջանյանի շատ հետարքիր երաժշտական կվարտետ, որ ինձ համար հայտնություն էր, Ալան Հովանես, Աշոտ Տարյան, կանադացի հայ, իհարկե Տերտերյան, այս բոլորին իրար հետ միացնելով եւ Խաչատուրյան չմոռանանք, ստեղծեցի մի ներկայացում, որի մեջ ցույց տվեցի հայ ոգին, հավերժական ոգին, այն կրակով, այսինքն կրակը կարող է եւ այրել, ոչինչ ասնել եւ կարող է ստեղծել այդ ստեղծարար եւ զույգ արեգակները որտեղից վերցրեցի, սա նարեկացու մածանող վերգությունից է, 30-րդ գլխից, երբ որ զույգ ինքը անընդհատ բաներ անում, սևն ու սպիտակը բարինումը, որն է դրա իմաստությունը, այսինքն սա երկրագնդի վրա է այս հարաբերությունները, թե տիեզերքում էլ կան այս հարաբերությունները, ու իմ մոտ ներկայացման մեջ այս երկու արեգակները միանում են ու նորից գործողության են կանչում հայերին, որ մենք ոչ թե մոնվառող ենք ու հիշող ենք, որ 15 թվական ենք ունեցել, այլ չէ, մենք պետք է գործենք, մենք չենք կարող կանգնել, ու այս ամեն ինչի մեջ այսօր նորից թեկվել ռուսական պատմանից, նորից ինչ-որ կոպիայի կոպիա անել, ինձ շատ է նեղացնում։ Հասկացա։ Իսկ որ երաժշտական ստեղծագործությունը հավերժ կարող եք լսել։ Հավերժ չեն։ Հավերժ։ Գոտի երաժշտ։ Այդ ձեր արեգակներից հետո ես արդեն հավերժության հետ եմ։ Ինքը հավերժ։ Ես կարող եմ անընդհատ Բախ լսել, Բախի Well Tempered Clavier լսել։ Եվ ես ունեի ամբողջ դուդուկի բան, այնպես երաժշտական ձայնաթարան կարող եմ ասել, որ ամբողջ աշակերտները Վաշինգտոն, ամերիկացիներ էին բոլորը, սիրահարված էին, այսինք ես էլ կարող եմ լսել ժամերով, բայց մեկ էլ կարեմ ասեմ Բախ, ու այնքան Բախի երաժշտության վրա բաներ եմ բեմադրել, որ բան, ինքը քեզ տանում, ինքը անընդհատ կարող եմ ասել, անընդհատ, որտեղ սահման չունի ինքը տենց տիեզերքը արդեն։ Ինչից եք վախենում։ Վախենում եմ, վախենա, որ չվախենամ, որտեղ ինքը լավ զգացողություն չի, վախենամ, վախենում եմ, վախենալուց վախենում եմ, չեմ ուզում վախենամ, ինչ կա վախենալ, բանկա, ասեք ես էլ մանը, չեմ ուզում վախենամ, չէ, չեմ էլ մտացում, ինչ տնում եմ մի կողմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ես։ Չակերտներում այսօր պարոն Ռուդոլֆ Խարացյանն էր, բարի գիշեր, կհանդիպենք։